Հիմա երկրորդ հարցը, ստեղ նաև մարդու իրավունք ՄԱԿ-ի համընդհանուր հռչակագրի մասին է խոսք գնում, որ հոդվածելի երրորդի, որ յուրաքանչյուր ոք իրավունք չունի նվաստացուցի վերաբերմունքի եւ խոշտանման, այսինքն բացավ այդ ակնհայտ կերպով հաղթվում են, խոսում են համընդհանուր հռչակագրերը, թե եվրոպական, թե ՄԱԿ-ի եւ իշխանությունները, որ պետք է առաջինը մտցեն այն օրակարգ ազգային ժողովի արտահերթ համագումարի ժամանակ քննեն եւ չգիտեմ 131 հոգի կլինեն, թե ով կլինի, նամակ, դիմում, խնդրանք, ստորագրություն հավաքեն եւ ուղարկեն Սերգեյ Նարիշկին, այսինքն իրենց պետդումայի նախագահ եւ պահանջեն պետական մակարդակով այս հարցին լուծում տալ։ Եվ երկչապես ամենակարևոր փաստը հարց առաջանում այդ հիվանդության պայմաններում, այդ ցաներ հանգամանքներում, այդ ինչ են ասում, անհրաժեշտ դեղորայքային պահանջները, որ ինքը ամեն անգամ ունի, պետք է սիստեմատիկ ընդունի, մարդը կարող է բանտային պայմաններում ինչքան մնալ, ինչքան գոյատել, Աստված մի արածցե, որից են դեպքում Աստված մի արածցե, լեզուս լալանա, մարդու մի բան լինի, ով պետք է պատասխան տա, պետք ասեն դելա այդպես բաներ եղած գնաց։ Ես էլ եմ ասում, Սաուդյան Արաբիայում, երբ որ Պարսկաստանի մի քանի մարդկանց մահապատժի ենթարկեցին, Պարսկաստանում իշխանություններ են ստացան, մեր իշխանությունները այս մարդուն փաստացի կանջում են, ոչ մի ապացույց չկա, շեշտում են, որպես իրավական պատասխանատու կերպով հայտարարել են։ Ինչ է մեր իշխանությունը, Սերժ Սարգսյանը շատ շնորհակալություն, շատ շնորհակալություն հարցում եմ Սերժ Սարգսյանը, ոչ Սերժ Սարգսյանը այդ հարցի մասին, խոսնակ դուք հիշեք նաև Վլադիմիր Պուտինի հարցը, գանկավ ես չեմ ճանաչում այդ մարդուն, բայց այնքան է ցավալի է, եթե մի մարդ, եթե մի դիկոմի ստանում է մեդալ, պատվո մեդալ, ես չեմ կարծում դա մեկ, դա մի սուտ, այսինքն Պուտինը դա համարում է, որ այդ պիտի տված պատասխան նախագահին ուղակի, չգիտեմ, ոչ ցանակշիր պատասխան եմ եղել ասել։ Իրոնա Սերժ Սարգսյանին, հիմա տեսեք ինչ իմ կարծիքով, սա իմ կարծիքն է, ես չեմ ուզում հասցեական նեղադրանքներ չներեցնել։ Լևոն Հայրապետյանի այդ եվրոպական այդ ֆորումի ժամանակ իր հայտարարությունները կապված օլիգարխիայի, այսպես ասած ուլակաթափության եւ արդարության, այսպես ապի ընդեմ ապիատության պայքելով արդարության շունչը Հայաստան գրելու համար շատ բուրըն արձագանք ստացավ մեր տեղիս հարուստների, պետական այրերի եւ օլիգարխիկ ազգասպան օլիգարխների կողմից։ Լևոն Հայրապետյանի ցույցից հետո կարծում եմ զուգադիպություն չէր կարող լինել, որ ցույցից հետո ասում է որոշակի ամիսներ Մոնակոից գալիս է Մոսկվա ու հանկարծ ձերբակալվում է։ Հիմա տեսեք, ես կարծում եմ, որ Սերժ Սարգսյանը այդ հայտարարությունը արել է իրեն ալիբի ապահովելու համար, Ժիլեզնա երկաթի ալիբի ապահովելու համար, ու ասի տեսեք, մենք կապ չունենք, մենք հենա ուզում էինք, օգնում էինք ձերքին մեկը, բայց հայտարարությունը ես մեկ անգամ, ներեցեք հանցել արդեն 2 տարի այդ հայտարարությունից, ինչի համար մինչև որ ես բոլորից հայտարարություն չարվում, իրենք, այո, ես կասկածում եմ, որ իշխանությունները եկել են ինչ-ինչ քայանապաներով հանցավոր համադրության շարտերի հետ, հիմա քանի որ եղավ Ղարաբաղի հարց, եւ քանի որ Լևոն Հայրապետյան ուզում էր Սուվորովի ակադեմիայի նման ակադեմիա կառուցել ԼՂՀ-ում, Արցախի Հանրապետությունում, հիմա իրանք էլ են շահագրգի, որ ազատել, որտեղ այդտեղ գնում է ֆինանսական ներդրումների մասին, հիմա ճգնաժամային վիճակում է, հսկական ծախսեր են տեղի ունեցել, ու պատկերացեք Ղարաբաղ ինչքան բեականի պայթունից ինչքան վնաս հասցրել, ճիշտ է, ժողովուրդը հավաքեց օգնեց, բայց իմեն չեն ուզում անել, Լևոն Հայրապետյանի նեղ ընկած վախտի հիշում է, բայց իմենք չեն կարող ասել, որ այո, տեսեք, տեսեք, մենք ինչ-ինչ ճանապարհներով, այո, ոնց են կարող, որ այդ մարդուն նստացնենք, եւ եզելից եմ ելեմ ասում, ժողովրդի մեջ որոշակի չհաստատված լուրերի եւ չհաստատված տեղեկությունների համար խոսակցությունները են պատտվում, որ սա պետական պատվեր է, եւ նույնիսկ ներերություն Հենրի Ռեզնիկը, այն փաստաբանը, որ կարողացավ Սերդյուկովի եւ այլ շատ պետական ռուսական դաշտության պետական գանձանի փողերը մսխած մարդկանց ազատել, ասած ներերություն այստեղ ես անելիք չունեմ, ու դեպի անելիքը սահմանափակված է այն